Մաթեմատիկա 3-րդ դասարան դաս 39։ Տես, թե ինչպես է անին հաշվել արտադրյալները։ Դու նույնպես հաշվիր այդ եղանակով։ 2 անգամ 4-ը հավասար է 8-ի, 2 անգամ 40-ը հավասար է 80, 2 անգամ 400-ը հավասար է 800։ 2 անգամ 5 = 10, 2 անգամ 50 = 100, 2 անգամ 500 = 1000։ 4 * 2 = 8, 4 * 20 = 80, 4 200, * 200 = 800։ Ընդհանրեն ավելացրել ենք զրոները։ Զրոներով վերջացող թվերը բազմապատկելիս կարելի է վերջին զրոներն անտեսել, կատարել բազմապատկում, այնուհետև անտեսված զրոները կցագրել արտադրյալին։ Բաժություն 231։ Հաշվիր արտահայտության արժեքը։ Սա ինքնուրեն կհաշվեք։ Վարժություն 232։ Գտիր անհայտ գումարելին եւ կատարիր աստուգում։ Մենք գիտենք, անհայտ գումարելին գտնելու համար պետք է գումարից հանենք հայտնի գումարելին։ Ակետում 448-ին գումարած անհայտ գումարելին հավասար է 516։ 516-ից հանած 448 պատասխանը կլինի մեր անհայտ գումարելին։ 324-ին գումարած անհայտ գումարելին հավասար է 800։ Պատասխանը ստանալու համար 800-ից կհանենք 324։ Սա նույնպես նույն գործողությունն է՝ პარզապես գումարը արջևում է գրված։ Անհայտ գումարելին գտնելու համար 788-ից կհանենք 349։ Երկրորդ տարբերակում 700-ից կհանենք 254։ Ստուգելու համար թե արդյոք ճիշտ ենք կատարել վարժությունը, կկատարենք գումարում անհայտ գումարելիի փոխարեն տեղադրելով արդեն հայտնի թիվը։ Վարժություն 233։ Մեքենաբանի խնդրի լուսման նպատակով այգի գազմաց հավասարությունները։ Աշոտը գնաց 10 պաղպաղակ, իսկ արան 2 պաղպաղակ։ Որքան պետք է վճари արան, եթե աշոտը վճարել է 800 դրամ։ 800-ը բաժանած 10-ի հավասար է 80, 2 անգամ 80 հավասար է 160։ Նախ Աշոտի վճարած գումարը բաժանել է 10-ի, որպեսի ստանա 1 բաղπαղակի արժեքը։ Аպա 1 բաղπαղակի արժեքը բազմապատկել է 2-ով եւ ստացել թե որքան պետք է վճարի Արան։ Վարժություն 234։ 10 մետր լարի համար վարպետը վճարեց 5000 դրամ։ Այդ նույն լարից նրան պետք է եւս 10 մետր։ Որքան պետք է վճարի վարպետն այդ 10 մետր լարի համար։ Եթե 100 մետրի համար վճարել է 5000, 1 մետրի արժեքը իմանալու համար պետք է 5000-ը բաժանենք 100-ի։ Կստանանք 50։ 10 մետրի համար նա պետք է վճարի 50 անգամ 10-ը՝ 500 դրամ։ 3 բաժին գաթա պատրաստելու համար Աննան օգտագործեց 6 տուփ կարակ։ Քանի տուփ կարակ է պետք Աննային այդ գաթայից 2 բաժին պատրաստելու համար։ Նախ 6-ը կբաժանենք 3-ի, որովհետև հասկանանք, թե 1 բաժին գաթա պատրաստելու համար որքան է անհրաժեշտ։ 6-ը բաժանած 3-ի հավասար է 2։ 2 բաժին գաթա պատրաստելու համար այդ 2-ը պետք է բազմապատկենք 2-ով։ Վարժություն 235. Գործնական աշխատանք։ Մետաղալարից կտրիր աղյուսակում տրված չափերով կտորներ եւ օկտագորցելով ծեփոն պատրաստիր ուղանգյունան лист։ Յուրաքանչյուր չափից քանի հատ պետք է կտրել։ Երկարություն 10 սանտիմետր, լայնություն 12 սանտիմետր, բարձրություն 10 սանտիմետր։